Olha lá, chapéu. Tamam var çapet. Şuraya kaç var çapet. Հիմա հարցես պարոն վարչապետին։ Այսի զոդի անքնա ժողովուրդ։ Հենց նոր, մենք ստեկոյնուկ, շլամբավույթեր։ Թուրք իրա զորքով եկավ խնդալով ոսում բացեք մտնենք։ Այսին չեք եկեք ոյն էստե մեր տորոս։ Հաշինանն էլ պրիվետ պերիդատորեք։ Հաշինան, պրիվետ ենք պերիդատորեք։ Աշկտ լուսելում։ Ադրբեջանցին էլ չէ, թուրք է եկա մտավ, ոչ թե ադրբեջանցի զորք, այդ թուրք է եկա մտավ։ Շնորհակալություն, խոսքս ուղված է կառավարության ղեկավարին, հարգելի պարոն վարչապետ։ Վարչապետ, հարգելի պարոն վարչապետ, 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 հարգելի պարոն վարչապետ, պարոն վարչապետ, պարոն վարչապետ, պարոն վարչապետ,